Դերասանուհի Մերի Մակարյանը, որը տևական ժամանակ է բնակություն է հաստատել Միացյալ Նահանգներում, այս տարվա ամռանը Instagram-յան իր էջում հրապարակել է լուսանկար, տեղեկացնելով, որ սպասում է երկրորդ երեխային։ 37-ամյա դերասանուհին նաև հայտնել է ապագա երեխայի սեռը։ Նա որդի է ունենալու։ So ինչ ուզում ես, աղջիկ է դրա։ Ես ուզում եմ առողջ բալիկ։ Շատ լավ։ Okay, նայեմ։ Okay. Մերի ջան, շնորհավոր եմ դրայի։ Լուրջ։ Այո։ Տղա։ Այո, ոչ նայիր։ Մերին և Վարդանը պսակադրվել են 2017 թվականին։ Լոս Անջելեսում բնակվող զույգն աղջիկ ունի Էլիզա։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։